հեռան գտնվում է հոգեպես անհավասարակշի վիճակում, թե այդ վիճակին նրան հասցրել է Վանիկը։ Երևի թե ամենահավանական տարբերակը նա է, որ Էդան միևնույն ժամանակ գտնվում է հոգեպես անհավասարակշի վիճակում, և այդ ամենին գումարած Վանիկը նպաստում է, որ Էլան ավելի հոգեպես անհավասարակշի դառնա և հայտնվի հոգեբուժարանում։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։